Մեր ազգային արժի համակարգը աշխարհ ճանաչումը մեզ հետ կիսով մեր քույրերից մեկը, որի մասին ես շատ հաճախ եմ պատմել քեզ, ահա թե ինչ է գրել իմ էջում Շուշան ջան, երխուշտայով ճանապարհեք Գուրգենին, հայոց արխարներից մեկին. Քո մասին որքան հեշտ է խոսելը, նույնքան և հազարապատիկ անգամ դժվար, չասեմ նաև գրեթե անհնար. Հեշտ խոսում են նրանց մասին, որոնց կամ չեն ճանաչել, կամ էլ ճանաչել են այնպես, ինչպես ուզել են, որ ճանաչեն. Դրա համար չգիտեմ, ոնց ու որտեղից սկսեմ. Դու ոչ մեկի, անգամ իմ ներկայացնելու կարիքը բնավ չունես. Այդ մենաշնորը քո բազում շնորհները այդ միասին արարիչ հայրը միայն քեզ է տվել. Չեմ կարող անցյալ ժամանակով խոսել քո մասին, բայց ոչ բացակահայի կոտեսակի մասին. Ամեն ինչ սկսվում է մարդ լինելուց. Քեզ այդպես են ճանաչել շատերը, չասեմ շատ շատերը, քանի որ դու ժողովրդի ծոցից, ժողովրդի շապիկով ծնված նրա սիրելի զավակն ես. Դրա համար էլ մեր մեծ տան կարիքների ու հոգսերի մեծ բաժինը, պարտքի ու պատասխանատվության մեծ զգացումով, անսպար համբերությամբ, ինքնակամ ու սիրահոժար, քեզ վրա վերցրեցիր, ու միշտ իմաստուն քո ժպիտով ասում էիր, մի տխրի, մի շտապի, համբերությամբ զինվի, ու ամեն մեկին ընդունիր այնպիսին, ինչպիսին կան, ու միշտ հիշի, որ կարևորը նպատակն է, որը նաև ճանապարհ է, արի սա միայն հիշենք, ամուր բռնենք ու առաջ գնանք. Ու այսպես մեր համագործակցության 4 տարիների ընթացքում Թավշյա հեղափոխություն կոչվածից հելամիսներ առաջ, քայլ առ քայլ, օր օրի, իմ պրպտող միտքն ու անհանգիստ հոգին, բացեց քեզ ինձ համար. Ինչ իմանայի խակս, որ ոչ թե քեզ էի բացում շերտաշերտ ինձ համար, այլ քո հայլու մեջ, ինքս ինձ էի բացահայտում, ինքս ինձ հետ ծանոթանում, մտերմանում նորովի, դու ստիպեցիր առանց ստիպելու ու առանց պարտադրելու, լուր քո ժպիտով, որ հասկանայի, որ հեքիաթի կախարդական հայլիները իրական են, ու մի օր էլ հիշում եմ, թե ինչ ասացի, որ ուզում եմ քեզ պատմեմ, թե ոնց տարիներ շատ տարիներ առաջ, տասնամյակներ առաջ, ինչ էր աշխտեղ ունեցա ու հասկացա, թե ինչ է ասել մեծություն, Վիլյամ Սարոյանի օրինակի վրա հասկացա, ու մի պահ հիշողության գիրկն ընկա, դադար տվեցի ու շարունակեցի ասելով, թե ինչ տարօրինակ հատկություններ ունեն մեծությունները, նրանց կողքին եղած ժամանակ դու քեզ նրանց նման ես սկզբում տեսնում, զարմանալի խոշորացույցում են ու խոշորացնելու հատկություն, չգիտեմ նրանք այդ մասին գիտեն, թե չգիտեն, քեզ խոշորացնում են, ու դու նրանց կողքին քեզ զգում ես նրանցից անգամ մեծ, ու եթե չափը դեռ չես գտել, ինքդ էլ քեզ տեղը բերել, հանդգնում ես քեզ անգամ նրանցից ավելի հզոր երևակայել, թե դա ոնց են անում, ոնց են նրանց հաջողվում, չգիտեմ, ամենայն հավանականությամբ դա նրանց ապրելու կերպն է, նրանց մեծության գաղտնիք, գիտեմ, որովհետև Սարյանի կողքին, որին իր կենդանության օրոք հանդիպելու բախտը չունեցա, տեսնելով նրա հարցազրույցները ու կարդալով հուշերը ու նրա գործերը, նա էլ թվաց ինձ նման ու զարմացա, թե ոնց նա կարող է այդքան նշանավոր լինի, իսկ ես այսքան աննշան, հաճախ նա իմ շատերի համար բարդ ու տարօրինակ, նրա գրածը, որը նրան աշխարհահռչակ էր դարձրել, նման էր ճիշտ և ճիշտ իմ խոսկուզերիցին, որը իմ ապրելու կերպն էր, իմ էությունը,
Գունձանից գո մի օր փոխտուրիչը ձերքս արա ու սկսեցի գրել։ Ու զարմացա, որ չստացվեց։ Ինչ էլ որ ստացվեց, ինձ չգողացրեց։ Հետո հասկացա, որ մեծությունների կողքին չգիտեմ ոնց է լինում, որ դու էլ քեզ նրանց նման մեծ ու հզոր ես զգում, լցվում քո ուժերի հանդեպ վստահությամբ, իսկ երբ հեռանում են, քեզ ամայացած ես զգում։ Այդ ամայությունը նման չէ դատարկության, ավելի ճիշտ, ավելի շատ նման է հայելու, որի մեջ տեսնում ես քո էության չբացահայտված շերտերը, որոնք հիշեցնում են վարդի փակ կոկոմի, որի փակ թերթիկների մեջ է նրա բույրն ու գեղեցկությունը։ Ու այդ մեծությունների բույրից ու գեղեցկությունից հարբած ու գերված սկսում ես ինքդ քեզ բացահայտել, պեղել, կրթել ու զարգանալ։ Հետո հանկարծ անսպասելի լռեցի ու ասացի. «Գիտես, դու ես մեծություն, չփորձես առարկել»։ Իմ անհանուն, անվերնագիր, հարազատ, ազգային դաշտի հզոր հենարան, եթե միայն իմանաս, թե ինչքան ունենք բոլորս քո կարիք։ Ասում են, որ անփոխարինելի մարդիկ չկան այս կյանքում, բայց դա չի վերաբերվում սիրելի մարդկանց, դա չի վերաբերվում քեզ, անգինս։ Այս կյանքում ուշ հանդիպեցինք, հրաժեշտ էլ չկա ինձ ու քեզ համար, ինչպես տեսնում ես, կա նոր ու նորովի հանդիպում, քազի տեզերքում, այո, տեզերքում մահ չկա, մահը մի նոր կյանքի ճանաչողության ու հարազատ հոգիների հանդիպման սկիզբն է ու ժամադրավայրը։ Մենք դեռ վերադառնալու ենք երկիր, մեզ անհնար է հաղթել, ինչպես սիրում էր ասել, մենք դատապարտված ենք հաղթելու։ Անզոր եմ չհավատալու քո խոսքերին, մինչև նոր հանդիպում, թե երկնքում, թե երկրի վրա, անգինս ու թանկս, երախտապարտ ու երախտագետ, իմ ջերմ անկեղծ ու շիտակ սրտով, իմ շռայլ հոգով, շուշոյավարի, ասում եմ մի մեծ, շատ մեծ շնորհակալություն, ամեն, ամեն, ամեն ինչի համար։